մարտի 18-ին է Զովունի Եղվարդ ավտոճանապարհի Եղվարդի վարչական տարածքում Սեմուրընտկոյի դիմաց դեռևս անհայտ հանգամանքներում ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել գազատար խողովակներին եւ կողաշրջվել։ Այս պահին Եղվարդի հիվանդանոցն է, չէ՞ ձերը, օպերատիվորեն ժամանել են Եղվարդի շտապ օգնության հիվանդանոցի բժիշկները, ովքեր այս պահին վիրավորներին, վիրավորներին ոնց որ օգնություն են ցուցաբերում եւ փորձում են համոզել, որ ճիշտը հիվանդանոց տեղափոխելն է։ Հիմա ահա տեսնում եք, ահա այն շտապ օգնության բժիշկներն են, պարեկներն էլ արդեն էս վթարը եղել է, 25 րոպե վթարը եղել է, պարեկային ծառայությունից ոչ ոք չկա, միայն օպերատիվորեն ժամանել են ներքին գործերի նախարարության, հա, Opel մակնիշի ավտոմեքենա, ներքին գործերի նախարարության ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Նաիրի բաժնի խումբն է, օպերատիվորեն ժամանել բաժնի պետ Սուրիկ Ջանիկյանի գլխավորությամբ, իսկ պարեկային ծառայությունից արդեն էս ասեմ ինչքան ժամանակ է։ 30 րոպե է, ոչ մի պարեկ չի մոտենում դեպքի վայր, չկա։ Երևի ըստ իրենց ավելի լուրջ դեպքով են զբաղված։ Չենեդու սպանություն են երևի գնացել բացահայտեն Կոտայքի պարեկները։ Կոտրել են նաև, կոտրել են նաև էլեկտրասյունը, փայտը։ 32 րոպե հետո նոր պարեկները ժամանեցին։ Ուղիղ 32 րոպե։ Երևի 32 ատամն էին նայում։